Պարոն Ավետիքյան, ռամկավոր ազատական կուսակցությունը այո, թե ոչ է ասելու սահմանադրական։ Սահմանադրական ուրեմն բարեփոխումների հարցը երկար քննարկումներ է ունեցել մեր կազմակերպությունում եւ այսօր մենք առանձին զեկուցում եւ առանձին բանաձև պետք է ընդունենք այդ ուղղությամբ։ Շրջանավարտ վարչությունը մեր պատրաստել է դա եւ պատգամավորներն են որոշելու վերջնական որոշումը։ Հայտարարություն սրանից առաջ ունեցել ենք, հատկապես այն պահին, երբ որ Հանրապետության նախագահի հետ մենք բավական երկար քննարկեցինք այդ հարցը, շուրջ 1 ժամ 10 րոպե տևեց, եւ ունեինք որոշակի ուրեմն առարգություններ, մտահոգություններ, որոնք արտահայտեցին, որոնցից ոմանք փառատվեցին, այո, ուրիշներ դեռևս մնում են, եւ պատգամավորական ժողովը որոշի, թե ինչպես պետք է ուրեմն քվեարկենք, մենք ինչ ենք քվեարկելու, այո, թե ոչ հարակվեյում։ Անշուշտ դա մեր գլխավոր մտահոգությունը հետևյալն է, որ որևէ օրենք, մանավանդ հիմնական օրենք, պետք է որ իրականացվի, իրագործվի, կենսագործվի եւ շեղումները չլինեն։ Սա մեր գլխավոր մտահոգությունն է, որովհետեւ լավ օրենք ունենալը դեռ ոչինչ չի նշանակում, եթե դա կյանքի չի կոչում, ամեն ինչում։ Մեր մտահոգությունները նային եղածների մասին։ Դրանցից մեկը անշուշտ խաղաղության եւ պատերազմի ժամանակ գլխավորելու զինված ուժերը խնդիրներ, որը բոլորիս հայտնի է, լրագրողներ քաջ հայտնի է, որ դա որոշակի ուրեմն բաներ է ստեղծում։ Երկրորդ մտահոգությունը վերաբերում է հետևյալին, եւ այդ մասին անպայման մեր ընկերը զեկուցաբերը խոսի, կուսակցությունների խոշորացման եւ խոշոր, արդեն իսկ խոշոր կուսակցությունների, այսպես իշխանական թե փողատեր կուսակցությունների ժամանակաշրջանն է գալիս, եթե չի եկել արդեն, եւ սա մտահոգում է մեզ, ոչ միայն մեր կուսակցության դիրքերից ելնելով, այլ ընդհանուր երկրի ուրեմն զարգացման հերանկարների առումով, որովհետև հայտնի է, որ քաղաքական կյանքը կուսակցական աշխատանքի եւ զարգացումների միջոցով է, որ կատարվելու է, իսկ եթե ընդունվի նոր սահմանադրությունը կամ բարեփոխված սահմանադրությունը, էլ ավելի է շեշտվում կուսակցությունների դերը։ Ինչ վերաբերում է ընդհանուր մոտեցմանը, մեր գաղափարախոսությունը այո է ասում, ուրեմն վարչապետական, ասեմ, դրության, խորհրդարանական ավելիշտ դրության, բայց կրկնում եմ, մեր մտահոգությունը այն է, որ այնտեղ նման սահմանադրություն աշխատելու համար պետք է ուժեղ թիմ կամ կուսակցություններ կամ նրանց խմբակցությունը, որը առիթ կտա կամ տեղի կտա հետագայում ավելի եւս խոշորացնելու գոյություն ունեցող կազմակերպություն։ Պարոն Ավետիքյան, այդ ուժեղ կուսակցությունները կամ խմբավորումները թույլ կտան ռամկավար ազատական կուսակցության այս նոր մոդելով խորհրդարանացնել։ Ես չեմ կարող պատասխանել դրան, այդ հարցին չեմ կարող պատասխանել, որովհետև գիտեք ինչ է, Հայաստանում որևէ մեկը որևէ մեկին բան չի տա, մենք մեզ չխափենք, պիտի ուժ ներկայացնես, որպեսի դու կարողանաս հաշվի նստել կամ բանակցել, աշխատել քո ինքնուրույն ուրեմն ուղին գտնելու, զարգանալու, մեծանալու, զորանալու։ Իսկ դրանք շատ ասպեկտներից են կախված, նյութականը առաջինն է գալիս, նյութականը, եւ նաեւ անպայմանորեն անհրաժեշտ է, շատ կարեւոր է սա կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունը, ինչպես նաեւ ընտրական օրենքի փոփոխությունները։ Դրանք եթե կատարվեն, կնշանակի այնպես, ինչպես մենք ենք ցանկանում, այդ պարագայում ուրեմն կարող ենք իսկապես, Հայաստանը կարող է անցնել վարչապետական խորհրդարանական դրության։ Այլապես, մտահոգությամբ եմ ասում սա,
մենք ունենանք 19 թվականի բյուրո կառավարություն, որը գիտենք ինչ բերեց մեր երկրի գլխին։ Պարոն Ավետիքյան, ինչու անհրաժեշտություն առաջացավ սահմանադրությունը փոխելու, իսկապես սա հանրապետական կուսակցության, այսպես հավերժ իշխանության մնալու համար է։ Ես չեմ կարծում, որ հավերժ մնալու խնդիրն է այստեղ, և ես հավատում եմ մեր նախագահի այն խոսքին, այն բացատրություններին, որ ասում է, եթե ես չանեմ սա, այդպես ասաց մեզ, ապա ինձ հետագայում կասեն, դու այսքան երկու շրջան անցկացրեցիր, չտեսար մեր գործող սահմանադրության թերությունները, ինչու ոչինչ չձեռնարկեցիր, և այս առումով ինքը շատ ճիշտ բացատրում էր, և այսին առանց իր բացատրության էլ էր հայտնի, գործող սահմանադրությունը սահմանափակում է, խիստ սահմանափակում է նախագահի իշխանությունը, լիազորությունները, խիստ սահմանափակում է, բայց կատարվում է մի բան, որ գործող սահմանադրության պայմաններում մենք երեք նախագահ ենք ունեցել, նրանք կատարել են բացարձակ իշխանության, ուրեմն իրենց ֆունկցիաներ են կատարել, վերցրել իրենց վրա առանց սահմանադրության համապատասխան կետերի, կնշանակի ըստ տվերը, ավելի շուտ այսպես սուբյեկտիվ վերաբերմունք Հայաստանում իշխանական բուրկում միշտ առկա է եղել, և սրանից պետք է ձերբազատվել իրոք։ Հիշեցիք 19 թվականը։ 19 թվականին Հայաստանը, Հայաստանի կառավարությունը, ուրեմն երբ որ այնտեղից ռամկավարները, ընժամանակ ժողովրդավարները դուրս եկան և այլ ուսակցություններ 19 թվականին լքեցին, ուրեմն կառավարությունը կազմվեց ուրեմն զուտ միագուսակցական հիմունքով, և կառավարության գործառույթները որոշ կատարվում էին կամ որոշումները կայացվում էին Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյում, դրա համար էլ կոչվում էր դա այդ շրջանը բյուրո կառավարություն։ Կարող է պատահի, որ 20 թվականի հոկտեմբերի 30-ը հենց բյուրո կառավարության ներքով տեղի ունեցավ։ Ես այդպիսի չափազանց բան չեմ ասի, ոչ, բայց մեր թուլությունը, մանավանդ կապված հերավոր դաշնագից համար երկրների ղեկավարության և այն, այնտեղից է ստերույթին գալիս, ճիշտ չգնահատելու այդ պահերը, ճիշտ չգնահատելու թուրքերի հետ, թուրքիայի հետ հնարավոր բանակցությունները, որոնք կարող էին փրկել մեր անկախությունը։ Դա էր պատճառը Կարսի անկման։ Ինչու՞ չէ, նաև գազմագերպական իմաստով, այո։ Կուսակցությունը կողմ է արտահայտվում, ինչու, որովհետև լիբերալ ազատական գաղափարախոսությունը միանշանակ կոլեկտիվ ղեկավարության սկզբունքին է կողմ, որը մեր ծրագրային դրույթներում հիմնավորված է, որ ռամկավարությունը, այսինքն դեմոկրատիան և ազատականությունը, լիբերալիզմը ավելի շատ ուղղորդված են քաղաքացու իրավունքների և հանրույթի, այսպես, կամքի ազատ արտահայտման սկզբունքներին, այնպես որ կուսակցությունը միանշանակ կողմ է սահմանադրական բարեփոխումներին, թեև կրկնում եմ, ունենք որոշակի նկատառումներ, գուցե թե ժամանակը չէր, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք թեև չհայտարարված, բայց պատերազմական վիճակում է այսօր հանրապետությունը, գաղտնիք չէ, որ սահմանի վրա մեր որդիներն են զոհվում, ունենք սոցիալական լուրջ դժվարություններ, ազգաբնակության զգալի մասը այսօր փաստորեն աղքատության, այսպես, ցածր սեմի վրա են կանգնած, և այլ, և գուցե թե մի կարևոր հանգամանք էլ պիտի նկատի ենք ունեցել, որ պատժում են սովորաբար նրան, ով ինչ-որ բանում մեղանչում է, մեր գործող սահմանադրությունը, կարծես թե որևէ, այսպես, բոլոր դեպքերում այնուամենայնիվ քննություն է բռնել, բայց այս ամենով հանդերձ կարծում ենք, որ նոր առաջարկվելիք սահմանադրությունը ամբողջովին համահունչ է մեր նպատակներին, մեր ռազմավարական ձգտումներին, հետևապես ուսակցությունը միանշանակ կողմ է արտահայտվելու։